իրական վիճակը չգնահատող մարդ երբ մեծ-մեծ խոսում է, նման տեսակի մարդը պատերազմի դաշտում պարտվում է։ Իմ խոսքս քաղաքական իշխանության հետ կարելի ասել այդքան էլ կապ չունի, իշխան ռազմական գործիչների հետ, որ մեծ-մեծ խոսող ռազմական գործիչը միշտ գնում է պարտության։ Այդ ֆելացի ռազմական գործիչը համեստ, խորհող, խաղության, հանուն խաղության, բանակը զարգացնող, հանուն խաղությունը պահպանող, բանակը զարգացնող ռազմական գործիչը պատերազմի պարագայում, պատերազմի դեպքում կհաղթում է։ Այդ դա կուզեմ, որ շեշտվի հասարակությունը, մարդկանց տարբերի, իրական մեծ-մեծ խոսողը ոնց է ռազմդաշտում փախնում։ Սեպտեմբերի 27-ին առավոտ շուտ Facebook-ը, որ բացեցի, ընկեր ունեի, ինքը գրել էր, որ հաղթելու ենք։ Ասում եմ, ինչի մասին է խոսքը գնում, անմիջապես տաղը կգրեցի, բա պատերազմ է սկսվել։ Ես անմիջապես Ղարաբաղ զանգարեցի, այնտեղ ծանոթ ունեի, բա ասացի, դա այդ լուրերի իրականությանը համապատասխանում է, թե ոչ։ Բացեցի, իսկապես պատերազմ է սկսվել, ռմբակոծում են։ Զանգարեցի, բա ներկայացի քաղաքապետարանին, այնտեղ ծանոցագիրն է եկել, մայրիկն էր խոսում այդ ժամանակ, ասի, մամ, ինչ է եղել, բա ասում է, զանգ արեցին, բա քեզ կանչում են, որպեսզի ներկայանաս, էլի, գնա այդ թուղթը վերցու, ես անմիջապես գնացի թուղթը վերցրեցի ու հավաքակային, Ռաֆի դպրոցի մոտ այդտեղ գնացի, բայց այդ օրին չտարան։ Ամսի 28-ին արդեն կարելի ասել իմ հրամանագիրս եկել էր, ամսի 29-ին զանգարեցին, տես մոտապես 12-ի կողմերը, բա ներկայացի, որ ավտոբուսը արդեն շարժվում է։ Ես ներկայացա, ուղիղ, այնտեղ արդեն ինձ հորաթաղ տարան, ներքին հորաթաղ այդտեղից, հետո հաջորդ օրը մատաղից, առաջի գիծ։ Մի փոքր վախ կար, ձեռքերս մի քիչ սկսեց դողել, հետո ինձ հավաքեցի, ասինք չպիտի իմանա, որ ես այդ պահին վախեցա։ Շորերը դրեցի, նույնիսկ հաս չկերավ ինքը, ասի գնա, ասի հաղթած հետ կվերադառնաս։ Ասեց, ինչի որ չհաղթեմ, ասեց, միևնույն է, հետ ես գալու, բայց կուզեի հաղթած հետ վերադառնայիր։ Ողբերգություններով լի մի տեսարաններ նկատեցի մարտի դաշտում, նկատեցի անգրագիտություն, նկատեցի անգամ այդ ամբողջ այդ պրոցեսի ընթացքում դավաճանություններ։ Նան չրամանից հետո, երբ որ արդեն զորքը դուրս էր գալու, մենք զորքի պոչը կորցնելով չհասցրեցինք էլի զորքի ետևից, այդպես ընկանք շրջապակման մեջ, հետո այդ տեղանքի մասին գրեթե պատկերացում չունենալով, թե ինչպես պետք է գնանք, որպեսզի շրջապակումից դուրս գանք, մոտապես 20-ով մնացել ենք շրջապակման մեջ։ Սեպտեմբերի 22-ին, որ արդեն մենք գերեվարվեցինք էլ ունենք, որտև եկան, արդեն զորամասը գրավեցին և մենք այդ օրը բավականին կատաղի կռիվ եղավ, բայց այդտեղ մենք գերեվարվեցինք, որ 8 հոգով մենք 8 ընկեր ենք այդտեղ 8 հոգով էլ գերեվարվեցինք, կարելի ասել մատաղեցի վերջի 8 հոգին մնացել էր այդտեղ։ Օդերով ենք խոսում իրար հետ, ես իրան մինչև տանից դուրս գալնեի, ասացի հանկարծ տեղանքը չասես, որովհետև չգիտենք ինչ են անելու, միգուցե լսեն, չլսեն, արի կոդերով կխոսենք։ Սկսեցինք օդերով խոսել, ես արդեն հասկացա, որ ինքը մատաղիսում է, ու դեռ առաջնագիծ չէին տարել իրենց։ Հոկտեմբերի 1-ին ինձ զանգ տվեց, երեկոյան ժամը 5-6-ի կողմերներ, ասաց գուար մեզ տանում են։ Էլի կոդերով հասկացրեցի առաջնագիծ, ասեց հա, ասի զգուշ կլինես, ու ես արդեն կրակոցներ լսում էի հեռախոսով, ասի պերշտ, կարողա ձեզ արդեն տարել են, ասես չէ, մենք գնում ենք, որ այդ ժամանակ իրենք ճանապարհին են, բայց իրենց զորքը ցրել էին մի քանի ուղղություններով, ինքն է չգիտեր ուր են տանում իրենց, չէին պատկերացնում, որ իրենց հենց առաջնագիծ կտանեն, ու դրանից հետո էլ զանգ չստացա։ Այդ ամսի 22-ին, որ իրենք արդեն զորամաս մտան, այդտեղ փոխհրաձգություն եղավ, մոտապես
40 ժոպե դեմ մարդ գնաց, մենք բունկերում էինք։ Հետո մեր տղաներից մեկը ինքը բանակության մեջ մտավ, այդ արդեն որովհետև մեր փամփուշները վերջանում են, գրեթե փամփուշ չեր մնացել, ինքն է իրեն որոշ մարդիկ է, որոշ զինվորներ մեր մոտից, մեր ընկերներից 3 հոգի մոտապես արդեն վիրավորվել են, բեկորային վնասվածք եւ այլն։ Այդ բանակության ընթացքում մենք առաջարկ եղավ մեր ընկերոջ կողմից, հետո մենք էլ համաձայնություն համաձայնվեցինք, որ խնդրեց, որ մեր զոհվելու պարագայում մեր դիակները թույլ տա ուղարկեք ընտանիքներ, այսինքն որպեսզի մեր մայրերը կարողանան չկորցնեն մեզ, էլի, գոնե մենք այսպես ասած գերզման ունենանք։ Բայց այն տղան ասեց, որ ես չեմ ուզում սպանել ձեզ, ես չեմ ուզում։ Անգամ ադրբեջանցի տղան իր զենքը վայր դրեց, հենց ինքը վայր դրեց, առաջ եկավ, ասեց թե ես ուզում եմ, որ վերջանա, դուք կգերևարվեք, կվերցնենք ձեզ, հետո կվերադարձնենք հետ։ Այդպես եղավ։ Հասկսից բավականին, որ հեսա մենք ասում ենք, ուստի ամբողջությամբ ոնցոր ռմբապատված է, մենք հեսա կպայթացնենք եւ այլն եւ այլն, բայց բավականին կազմակերպված էր այդտեղ, սենց երեք շարք կանգնած էինք, որ ով հանգարց առջևից զոհվեր, մյուս առաջ գնալ իր տեղը զբաղեցներ, հետո փամփուշներն էին մատակարարում եւ այլն, մի հատ նարեկ ունենք ինքներ արագ լցնում, փամփուշներն էին մատակարարում։ Այդպես այդ գործողությունների դա գործողությունների ընթացքն է, կռիվներ այդ մոտապես այդ, թե երբ որ արդեն փամփուշտը վերջացավ, այլ մենք որևէ բան չունենք անելու, անգամ որ կանգնեցրել էին մեզ այդտեղ, այդ կանգնեցրած տեղը մենք մեկը ինձ եւ ընկերոջս եւ այլն թվում էր, որ հեսա մեզ գնդակը արել են, բայց չարեցին, կարելի ասել վերցրեցին, տարան, ձերբակալեցին, կարելի ասել այդպես, տարան Բաքու, հա այդտեղ ծեծ ու ջարդ է եղել Բաքվում իհարկե, բայց դա մոտապես 7-որ տևեց, 7-որ հետո այդ ընդհանուր տեղ, որ տարան, այդտեղ արդեն չկար, այնտեղ ծեծ ու ջարդ չկար, այնտեղ չէին ծեծում, օրը 3 անգամ սնունդ էին տալիս, եվ այդ 53 օր մնալուց հետո, 53-րդ օրը ասացին, որ դուք ձեզ արտահանձնելու ենք, դեկտեմբերի 14-ին մեզ ռուսների միջնորդությամբ արտահանձնեցին Հայաստան։ Հոկտեմբերի 22-ի երեկոյան ժամը 8-ի կողմերն էր, իր աշխատանքային տնօրենը ինձ զանգ է տալիս, բա Գոհար Պերջիս լուր ունեք, ասացի ոչ, չունենք, ասացի ես քեզ վիդեո եմ ուղարկում, բայց պինդ բռնվի, ասացի ինչ է եղել, ասաց ուղարկում եմ նայ, ասաց գերիա միանգամից հարց տվ, ասաց ես կուղարկեմ դու նայի, ու ես նայում եմ, տղաս քնած էր, տանը մենակ է, նայում եմ ու աչքերի ձեզ չեմ հավատում, նորից եմ նայում, նորից եմ նայում, իրանք ասած բոլորը լավ սափրված չէին, լավ թրաշներ նեկած էր, չգիտեմ, ես մի պատ չէի հավատում, ես նայում եմ հայկական զորանոց է վրան գրած, ասում եմ իրանք հայկական զորանոցում են, ոնց կարան գերի լինեն, ու սենց չգիտեմ, ես մի պահ թուլացա, սկսեցի լավ լացել, ձայնով առաջ անգամ իմ 36 տարվա մեզ ձայնով եմ լացել, ու մի անգամ զանգ տվեցի Պերջի ընկերոջը, ասի Ռոբերտ, նման բան է եղել, ասեց Գոհար, պինդեղի հիմա գալիս ենք, հետո եղբորս եմ զանգ արել, մինչև այդ իր տնօրենը, մինչև իրեն գալիս են, տնօրենը ինձ զանգահարում է, բայց հիմա կզանգարի Արտակ Զեյնալյանը, իր հետ կորոշեք արդեն ինչ եք անում,
Հենց այդ օր գիշեր Արտակ Զենալյանին զանգ է տալիս, միանգամից Եվրոդատարան, մարդու իրավունքների Եվրոդատարան դիմում ենք ուղարկում, միջազգային Կարմիր Խաչենք ուղարկում, ու ես դիմումիս մեջ անգլերենով ներկայացնում եմ իմ կարգավիճակ, ընտանեկան կարգավիճակս, ու պահանջում եմ, որ եվրոպական կառույցներս կողոցան տակ լինի իր կյանքը եւ առողջությունը, վտանգ չսպառնա, ես ոչ մի տող չեմ գրել հետ վերադառնա, որտեղ դա աբսուրդ է։ Պահի լրջությունը լավ հասկանում էի, չէի կարող նման բան ցանկանալ։ Երկու օր հետո Եվրոպայից ինձ նամակ եկավ, արդեն հասկացանք, որ իրենք սկողության տակ է ամեն բան, իրենք գիտեն նման մարդ կա, ինքնություններ արդեն պարզված է ու թոքու, իրենք ութիակ են կոչվում, 3+5 փաթեթով էին, իրենց անունները ոչ մի տեղ չկար, ութի անունը ոչ մի տեղ մենք չենք տեսել, 3+5 փաթեթեր։ Ամեն դեպքում, ինչ էլ որ եղել է, ես միշտ հավատացած եմ եղել, որ հայը հային երբեք չի թողնի։ Բան չունեմ ասելու, հայ դավաճան էլ կա, հայ տականք էլ կա, ինչի մասին է խոսքը գնում, բայց դա բոլորին չի վերաբերում իհարկե, և լավ հայ էլ կա, որը մեծ արժեք է, և Հայաստանի Հանրապետության և մանավանդ աշխարհի համար, այդ հավատ ինձ ստիպել է, որ ես հույս ունենամ, որ հետ են վերադառնալու, որ հայը հային երբեք չի թողնի, ինչ ուզում ա լինի, թեկուզ մեկ տարի էլ մնայ այնտեղ, բայց միևնույն է, եթե վերադառնալ։ Նոյեմբերին ինձ հնարավորություն տվեցին, որպեսզի զանգարեմ տուն իր տարեդարձի կապակցությամբ, կնոջս տարեդարձի կապակցությամբ, այդ օրը կինս ասեց, որ բանը, մենք երկվորյակ ենք ունենալու։ Եկավ ժամը 4-ի կողմերն է, ինձ զանգ է գալիս, ու սենց միանգամից ձեռքերս դողալով պատասխանում եմ, ու գիտեի արդեն ինքնս, չգիտեմ, արդեն դեռ ալո չասած, արցունքներս գնում էր, որ չասած, Գոհար Պերճն է, ես մի պահ չկարողացա խոսել, չգիտեմ, ոչ լացում էի, ոչ ծաղում էի, մի պահ կարծես շոկ էի ապրում, քարացել էի, ասեցի, հա, Պերճ, լսում եմ, ինքը նախ ասեց, ես Բաքվում եմ, գերի եմ, իր կարգավիճակը ներկայացրեց, ասի, գիտեմ, Պերճ, մենք ամեն ինչ գիտենք ձեր մասին, ասի, հուսով եմ ամեն ինչ լավ է, նորմալ է, ես չհարցրեցի ձեր վիճակը այդպես, այդեղ ինչպես է, որտեվ արդեն հասկացա, որ իրեն լսում են, Պերճ ասեց, քո հեղիության վիճակը ինչպես է, ասեցի, Պերճ, զույգ բալիկներ ենք ունենալու, դեռ սեռը մենք չգիտեինք, այնպես ինքը ուրախացավ, ես արդեն պատկերացնում եմ իմ իր ուրախությունն էլի այնտեղ, երևի թրվռում էր, թրշկոտում էր։ Մոտապես նոյեմբերի 20-ից հետո իրենք սկսեցին ակնարկել, որ Սկորբուտի դոմը, միշտ այդ բառը մի անգամ մտավ, ասես Սկորբուտի դոմը, ու երբ այդ խուցի դուռը բացում էին, ասում էին լավ կլինի, բան եւ այլն, հա, իրենք ակնարկներ անում էին, որ ձեզ հետ ենք ուղարկելու, հետո մի պահ եկավ, մի հատ տղա էր, որ ինձ հետ խոսում էր, սկզբից մշակույթի մասին էր խոսում, հետո հարց տվեցի, ասացի, բայց ինձ դուք մոտավորապես երբ է կուղարկեք էլի մեզ հետ, Հայաստան երբ կուղարկեք, որտեղ ես հավատացած եմ, որ դուք օրենք չեք խախտի։ Ինքն էլ ինձ մի քիչ ես քմծիծաղով ասես, դուք էստեղում եք ընդհանրապես, պետք որ մի հատ էլ պահենք ինձ։ Երբ որ արդեն դեկտեմբերի 14-ին իմացանք ինքնաթիռ է գալիս, ես արդեն սպասում եմ Պերճին, բոլորը գնացել էին օդանավակայան, իմ տալն էր, տալիս ամուսինն էր, Պերճի ընկերներն էին, եղբայրս էին, ասում են դեռ ցուցակ չկա, ոչ մեկը չգիտի ինքնաթիռում քանի հոգի է, ընդամենը գիտեն 44 հոգի են գալիս, ու ոչինչ մենք չգիտենք, ցուցակ չգիտենք, ու այդ ժամանակ հենց ինքնաթիռը վայրեջք է կատարում, ես ուղիղ եթերով նայում եմ, ու իմ հեռախոսին զանգ է գալիս, անծանոթ համար, ասես հաստատ Պերճն է, վերցրել եմ, Գոհար, ես Հայաստանում եմ։ Դեկտեմբերի 14-ին հանկարծակի եղավ, առավոտ շուտ եկան, ասացին, որ լողացեք, բան եւ պատրաստեք, արդեն
մեզ թվաց, որ մեզ ինչ-որ մի բան մեզ այստեղ պետք է տեղափոխեն, կամ պետք է տեղափոխեն, կամ պետք է Հայաստան ուղարկեն։ Միջացեցին, մեքենաները նստացրեցին, բանկերս կողքսեր, ասում էր, ուր են գնում, ուր են տանում, ասի չեմ, չի գիտեմ ուր են տանում, որովհետև, բայց մեզ ասել էին, որ արդեն հասկացրել էին, որ ձեզ հետ ենք ուղարկում, արդեն Օթանավի ձայնը լսեցի, ասի ուր են գնում, տում են գնում, Օթանավի ձայնն է, ձեռքերս բացեցին, ասեցին, դե գնա նստի Օթանավը, Լազի Օթանավ, այդ ոստիկան ասի գնա Օթանավ։ Ասես բիստրի դիդամ է։ Ասես վազելով գնացի Օթանավից, նստեցին, դե արդեն ռուսական զորքներ, խաղապահուժերն էին։ Օթանավում նստեցին տեղը, այտենց, անցավ մոտապես տես մեկ ու կես ժամ, ինքնաթիռը թռա։ Բայց անգամ ինքնաթիռի մեջ ասում էին հանկարծ ինքնաթիռից մեկին չի չասնում, էլի։ Մինչև ինքնաթիռը չթռա, հավատ բանը, մի անհանգստություն կար մոտս, որ ես ակաղը մի պահ կա, ասեն հետ ենք տանում, հետի չի։ Օթանավը թռավ, արդեն ասացի վերջ Հայաստանի չի, Հայաստանի։ Հայաստան գալով արդեն փոխվեց, արդեն կարելի ասել անմիջապես վերականգնվեց, ուրիշ ոգևորություն էր, ազատություն էր։ Շապատոր հանգստացել եմ կիրակի, երկ շապտի օրվանից վերադարձել եմ աշխատանքից որ։ Այսպես կարելի ասել, հենց Բաքվից եկա, մի անգամից գնացի աշխատանքի մեր, աշխատել։ Իմ աշխատանքս պահպանվել էր, հենց շատ լավ էր, անգամ իրենք օրենքով սահմանված կարգով իրենց պարտավորությունները կատարել են իմ ընտանիքի հանդեպ, դա ավելի ինձ պարտավորեցրեց, որպեսզի շատ ավելի նվիրված աշխատեմ այդ կազմակերպության համար։ Պարտադիր Հայաստանում պետք է ապրեմ, ես հետո Հայաստանից շատ քիչ եմ դուրս եկել, Հայաստանից գնեթե դուրս չեմ եկել, ես մի անգամ ծառայության ընթացքում եղել եմ Սանկտ Պետերբուրգում 2008 թվականին, երկրորդ տեղը որպես օտար երկիր Ադրբեջան, Բաքվում, Գերեվարը տարել եմ Բաքվում, այդ իմ առանց իմ ցանկության էլ, երկրորդ բանը քաղաքի է տարել, ես ուրիշ Հայաստան, անգամ Ղարաբաղ չէի գնացել, երբեք։ Ղարաբաղ պատերազմի ժամանակ եմ գնացել, միջև հետ չեմ գնացել Ղարաբաղ։ Կապչունի, պատերազմը դու հաղթում ես թե ոչ, բայց պատերազմը անգամ հաղթանակից հետո բազում ընտանիքների պատերազմը տառապանք է պատճառում, զավակների կորուստ, ամուսինների կորուստ, հայրերի կորուստ, որդին իր հորն է կորցնում, դուստրի իր հորն է կորցնում, ուղղակի հաղթանակի դեպքում, քանի որ այդ ոգևորությունը մեծ է, սովորաբար ժողովրդի մի լայն զանգված չի փորձում, մեծամասն արդեն հասարակությունը չի նկատում այդ այն ընտանիքի տառապանքը, ով զավակ է կորցրել կամ որևէ մեկին ընտանիքի անդամներից կորցրել է։ Պարտության պարագայում անգամ երբ մարդիկ խուսափում են այդ պատասխանատվությունը իրենց վրա վերցնելուց, այդ պարտությունից դասեր չքաղելու այդ ընդունակությունը, որ սովորաբար մեր հայասարակությունը ունի, այդ մեզ համար արատ է, դա մեր արատն է, այդ դասեր չքաղելու ընդունակությունը, շահունակ մեզ մոտ պատմությունը կրկնվում է, հայ ժողովրդի մոտ սովորաբար պատմությունը կրկնվում է, որովհետև մենք անգամ այս պատերազմից հետո մենք հղում ենք անում, որ 100 տարի առաջ
նույն դեպքը տեղի ունեցա, բայց այդ 100 տարի առաջ այդ դեպքը որ տեղի ունեցել, մենք չենք փորձել այդ դեպքերից, այդ ողբերգությունից դասեր քաղել։ Եվ եթե քանի դեռ մենք այդ մեր բոլոր սխալ քայլերը չենք փորձել վերլուծել, շարունակ մեր պատմությունը, այդ ողբերգությունը շարունակ կրկնվելու է մեզ համար։ Մենք որտեղ շարունակ գնալու ենք նույն ճանապարհով, մի պահ լավ է լինելու, հետո էլի վատանալու, հետո նույն սխալը նորից կրկնվելու է։ Այդ երևույթի, այդ շարունակ այդ սխալ պավասկի կրկնությունը, այդ սխալների կրկնությունը բերում է հաջորդի համար մեծ ողբերգություն, անգամ հայրենիքի կորուստ։